Դուք նշեցիք, որ փակ նիստից մի մեջբերում արեցիք, ասացիք, ինձ ասում են ՔՊ ֆրակցիայում վարչապետ ես բերում մեր վրա։ Ո՞վ էր նման բան ասում։ Էդի ինչ եղել է փակ նիստում, թող մնա փակ նիստում։ Դե որովհետև պետք էր ասել, որպեսզի նման վերնագրերի տեղիք չտանք, որպեսզի մարդիկ չգնան ասեն Հայկը դուս է եկել Նիկոլ Փաշինյանի դեմ, ինչ որ փորձեն ինտրիգներ սարքեն եւ այլն։ Դրա համար եմ այդ դա ասել։ Վարչապետ ասելով ում էին ակնարկում, որ կղներին վարչապետ են տանում, կամ դուք եք ուզում տանել։ Ինչա, ինչի մասին։ Չէ, պատասխանեք որ։ Նարեկ ջան, Կներեք, դա այդ հարցին արդեն պատասխանել եմ։ Սարգսյան, հիմա դուք երբ այսպես ինչ որ փակ նիստից մեր բանակի մասին, զինվորները չեն լողանում, դուք որ այդպիսի բաներ հայտարարում եք, ամեն դեպքում դա տեղեկատվության, անվտանգության հարց չի, գուցե մեր թշնամիները լսում են, Շատ լավ է, կարևոր հարց եք տալի։ Ինչքան էլ որ Հիմա ասեմ, 19 թվին, երբ որ ես ասում էի 44-ից դառել է 25, գլխավոր շտաբով, բանով, պաշտպանության նախարարությունով, վայ, ես դա թշնամին կիմանա, մեր թիվը պակասել է, այս ինչ անում Սարգսյան Հայկը եւ այլն, ես ասում եմ, խնդիր ունենք, պիտի բարձրաձայնենք, որ լուծենք։ Եթե դու խնդիրը չես բարձրաձայնում, դու չես կարող լուծել։ Հետո ինչ դառավ, կներես, կներեք, մի քանի ամիս հետո ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ 2020 թվականի աղետալի պատերազմը, ու պատերազմից հետո նաև պաշտպանության նախկին նախարարը ինչ ա ասել։ Ասել է, որ ոչ, ասել է, որ ամբողջ պատերազմի ընթացքում Ադրբեջանը ափի մեջ, սենց 24/7 ռեժիմով հետևել է ամբողջ տեղաշարժը։ Այսինքն իմացել է, որտեղ է պաշտպանության բանակի հրամանատարը խոցել է, որտեղ են տեղակալները խոցել։ Այսինքն ոչ միայն բացարձակ թվերով է իմացել, այլ անվանական իմացել է հրամանատարների, բանակի ղեկավարության, կարևոր ստորաբաժանումների գտնվելու վայրերը ու թիրախային խոցումներ արել։ Այսինքն այն միտքը, որ վայ թշնամին կիմանա, էդի փլվել է 2020 թվականի, որովհետև թե մեր զորքի տեղակայման վայրերը, թե սնուցման ճանապարհները, թե դիրքերը եւ այլն, բոլորը դիտարկվել են, դիտարկվում են եւ դիտարկվելու են, այսինքն այդ միտքը, որ այ խոսում է բանակի մասին, հեսա գաղտնիությունով մենք մեր վիճակը կվատանա, վիճակը կրիտիկական արդեն վատացել է 20 թվականին, դա ֆիքսվել է ու նաեւ այդ քննիչ հանձնաժողովը, որ ստեղծվել է 44-ամյա, դրա ընթացքում դրա մասին խոսացել ենք, որ թշնամին սաղ իմացել է։ Պարոն Սարգսյան, դուք նաև նիստի ժամանակ նշեցիք, որ մի դպրոցի դասարանում բոլոր տղաները, բացի մեկից, հրաժարվել են Հայաստանի քաղաքացիությունից։ Դա որ դպրոցն է։ Ես չեմ ուզում նշեմ պատգամավորի անունը, որպեսզի այդ դասարանում խնդիրներ չառաջանան։ Դա որ դպրոցում է։ Դպրոցն էլ չեմ ցանկանում նշել։ Չէ, բայց դա խնդրահարույց է, այսինքն եթե խնդրահարույց է, դա միակ դեպքը չի։ Կազմակերպված ինչ-որ բան։ Դա միակ դեպքը չի։ Բազմաթիվ դասարաններ կան, որտեղ դպրոցը ավարտելուց հետո որևէ մեկը չի զորակոչվում բանակ։ Եթե ծանոթներ ունեք, հատկապես էլիտար համարվող դպրոցներում, մի հատ կարաք հարցումներ անեք, ասեք, այ օրինակ 25 թվականին ձեր դպրոցից քանի հոգի է, քանի տղա է ավարտել դպրոցը, քանիսն է գնացել բանակ։ Այսինքն սխեմա է, բոլոր Այսինքն սխեման հետևյալն է, ովքեր որ փող ունեն, մինչև 18 տարին լրանալը հրաժարվում են, խի եմ ասում փող։ Դա այդ փողը Հայաստանում չեն ծախսում, դուրսն են ծախսում։ Եվրոպայում շատ, Ռուսաստանում ավելի քիչ։ Գումար է դուրս գալի Հայաստանից դրա արդյունքում։ Այդ տղեկն են դուրս գալիս մեր պայեստազորից, հաշվառումից ընդհանրապես, ու մենք կորցնում ենք եւ իրենց, եւ իրենց գումարները, եւ ամեն ինչ։ Ես առաջարկել եմ այս սխեման փակենք ու շուռ տանք, որ այդ գումարները ոչ թե հոսեն Հայաստանից դուրս, այլ գան հոսեն ծառայող տղաների գրպանները։ Տեսեք ոնց է, հիմա տարեկան 3000, հիմա ասեմ, խնդրահարույց չէ։ Հիմա ո՞րն է ավելի լավ, ինքը вообще փող չտա ու չգնա ծառայության, թե տեսեք 3000 տղա ունենք տարեկան, որ քաղաքացիությունից հրաժարվում է։ Եթե նրանցից 1000-ը օգտվեին այս կետից, այսինքն 15 միլիոն վճարեին, նոր հրաժարվեին։ Այսինքն թվեր որ ասում եք, դուք ինչի վրա եք հղում անում։ Ինձ տվել է ներքին գործերի նախարարությունը։ Այսինքն հարցում եմ արել, թե քանի հոգի է քաղաքացիություն։ Այո, բաց տեղեկատվություն է, կարամ ձեզ էլ տամ, դուք էլ ուսումնասիրեք։ Հիմա ինչի մասին է խոսքը։ Ես ասել եմ 3000 հոգի քաղաքացիությունից հրաժարվում է, բերում ենք 15 միլիոնի արգելք է դնում ենք, կամ էլ ասում ենք 15 միլիոնը դուք մի ամիս ծառայ, այսինքն դու ես որոշում, 15 միլիոն տալիս ես, հրաժարվում ես ու չես ծառայում, կամ նույն 15-ը տալիս ես, գալի մի ամիս ես ծառայում, ու սրա արդյունքում, եթե մեզ հաջողվել էս 3000-ից 1000-ի բերել ծառայության, 1000-ով ավել զորակոչ կունենայինք, եւ մեր զորացրվողները ամեն մեկը 1.5 միլիոն կստանային։ Այսինքն, որտեղ մենք տարեկան մոտավորապես 10000 զորացրվող ենք ունենում, կհավաքագրվեր 15 միլիարդ, որը բաժանվելով ամեն մեկը կստանար 1.5 միլիոն։ Այսինքն, այն տղեն, ով որ գալիս է, հաջորդ օրվանից սկսում է բանվորություն անել, կունենար 15 միլիոն, կգնար Ժողինստիտուտում կսովորեր կամ նոթբուք կառներ, IT մասնագետ կդառնար, այսինքն իր կյանքը ինքը կկազմակերպեր կամ ինչ-որ արհեստով կսկսեր զբաղվեր, զոդող կդառնար մասնագետ, զոդման ապարատ կառներ ու իր կյանքը կկազմակերպեր, այսինքն չէր լինի ինքը սևագործ բանվոր, որպեսզի իր օրվա փողը վաստակի, այլ ինքը կունենար կյանք մտնելու մեկնարկային գումար։ Հիմա մեր գործընկերները որոշեցին, որ պետք չէ այդ հնարավորությունը տանք, պետք է թողենք ոնց որ կա, այսինքն էլի պրոստերում էլի շարունակեն բոլորը քաղաքացիությունից հրաժարվեն, չծառայեն, մարզերում 50% զորակոչ ունենանք։ Ես խի եմ այդ թիվը բարձրաձայնում, ասում եմ Երևանում զորակոչի թիվը կրիտիկական ցածր է։ Երբ մենք ասում ենք հանրապետությունում 30-ից 35% է զորակոչը, դա մարզերի հաշվին է այդքան։ Երևանում 10, 13, 14, 16% է զորակոչը։ Տարի ենք ունեցել 10 եղել, այսինքն անհավասարությունը կա ու այս օրենքի տապալման, որ ուզում են ասեն, որ այ չեղավ այդ անարդարությունը, այդ անարդարությունը խորանալու է ու որը որ այսօր կա չի լուծվելու, ինչի համար ցավում եմ։ Էս է սա, ամբողջ միտքը սա է, ուրիշ բան պետք չի դա կմանգալ։ Կներեք, եթե օրինակ կա, հա, հիմա խաղաղ վիճակներ, հա, բայց չգիտենք ինչ զարգացումներ կլինեն, Աստված տա երբեք էլ մարտական գործողությունների գնալու անհրաժեշտություն չլինի, բայց եթե նման իրավիճակ ստեղծվի, այդ փող տված 19 միլիոն դրամ տված եւ չտիրապետողներն ինչ են անելու։ Կա նաեւ գումարի չափ, որ տան եւ ասեն, այ մենք մարտական Դրա համար ես ինչ եմ առաջարկում, դրա համար ոչ միայն առաջարկել եմ, որպեսզի 15 միլիոն տա հրաժարվի, այլ նաև նույն հնարավորությունով 15 տա ու մի ամիս ծառայի։ Սա ինչ կտար։ Քաղաքացին կհաշվեր, կասեր ես հիմա պիտի 15 միլիոն տամ, գնամ մի հատ դրսում փող ծախսեմ, քաղաքացիությունից հրաժարվեմ ու որոշ խնդիրներ ամեն դեպքում Հայաստանում ունենամ, ավելի լավ է 15 տա մի ամիս ծառայեմ։ Մի ամիսը կծառայեր, կմտներ պահեստազոր, մի ամսում հնարավոր է տիրապետեր զինված ուժերում ծառայության կանոնների մեծ մասին։ Ու երբ որ արդեն կլիներ մարտական գործողությունները, հավանական կամ էսկալացիա, արդեն այս մարդուն մենք կունենայինք մեր պահեստազորում։ Այսինքն ինքը ոչ թե կլիներ ԶՂԴ քաղաքացի էսինչյան, այլ ինքը կլիներ մի ամիս պատրաստված զինծառայող, ով կկարողանար համալրել զինված ուժերի շարքերը։ Ու այնպես չի, որ դա նորություն է կամ ամբողջ աշխարհում ես բան հեծանիվ եմ նոր հորինել։ Թուրքիայում նման հնարավորություն կա, Ղազախստանում նման հնարավորություն կա, Հունաստանում նման հնարավորություն կա, որտեղ մարդիկ ծառայում են 21 օր, 35 օր կամ 1 ամիս արագացված ընթացակարգով դառնում են լավ զինվորներ։ Ես վստահ եմ, եւ եթե իմ ցանկացած, իմ պատկերացրած եւ իմ ու նախանշած ձևի կարողանանք կազմակերպել դասընթացները, մեկ ամսում մենք ավելի լավ զինվոր կունենանք, քան 1.5 կամ 2 տարի։ Այս ամեն ինչը հնարավոր է, որ գա հանգես մի փուլի, որ դիտարկում եք այդ սցենարը, որ ձեզ կարող է պարտադրեն մանդատից հրաժարվել։ Չեմ դիտարկում նման սցենար։ Պարոն Սարգսյան, նշեցիք, որ Անդրանիկ Քոչարյանը անձնական ինչ-որ ամբիցիաներով է նման քայլի գնացել, որ ասի, տեսեք, Հայկ Սարգսյանի նախագիծը տապալեցի։ Ինչ անձնական Հարցերը կրկնվում են, մենք անձնական վեճ չենք ունեցել։ Ես միշտ լավ հարաբերություններ եմ պահել բոլորի հետ, հատկապես Քոչարյան Անդրանիկի հետ։ Միակ վեճը, որ կարելի ասել, դա եղել, որ ինքը ասել է, ես չեմ ուզում առանց ինձ նիստը վարվի։ Ես էլ ասել եմ, դրա հետևանքը լինելու է այս կորուստը պետության համար։ Պիտի կշռենք, հիմա որ դուք նիստը չվարեք, ինչ վնաս ենք կրում, եթե այս օրենքը չի ընդունվում, ինչ վնաս ենք կրում։ Հիմա ինքը մտածել է, որ իր նիստը չվարելը ավելի վնաս է, քան այս բան, թե քան այս օրենքի հավանական վնասները չընդունման դեպքում։ Շնորհակալ եմ շատ։ Բոլորի հետ լավ հարաբերություններ եմ ցանկանում։ Եղա Մանուկյանի հետ խոսելիս ասում էիք, ձեր մի րոպե։ Կարիերան ինչպես եք պատկերացնում։ Օրինակ Անահիտ Ավանեսյանը, որ 22 թվին է ԿԲ անդամ դարձել, երրորդ տեղն է գրավում, դուք Փաշինյանի հետ ճանապարհ եք անցել եւ այլն։ Ես եղել եմ քաղաքացիական պայմանագիր, դեռևս հասարակական խմբավորման, հասարակական միավորման անդամ դեռևս 2015 թվականից եւ դառել եմ կուսակցության հիմնադիր անդամ, բայց մնացած ընթացքը ցույց տվեց այլ բան։ Շնորհակալ եմ շատ։ Քաղաքական կարիերան շարունակել եք ինչ-որ